Kriya oligarchi համակարգի նախկին գեներալները տակսում են հարկերը։ Հազար խոշոր հարկատուների ցանկը տխուր է։ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեն հրապարակել է 2020 թվականի տարվա 1000 խոշոր հարկ վճարողների ցանկը։ 1000 խոշոր հարկ վճարողների կողմից ընդհանուր առմամբ 2020 թվականին վճարել են 987 միլիարդ 637 միլիոն 185 հազար դրամ հարկեր և տուրքեր։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածում 1000 խոշոր հարկատուները միասին վճարել էին 1 տրիլիարդ 61 միլիարդ 188 միլիոն 702 հազար դրամ հարկեր և տուրքեր։ 2020 թվականին 2019-ի համեմատ 1000 խոշոր հարկատուների վճարած հարկերը նվազել են 73 միլիարդ 551 միլիոն 517 հազար դրամով, կամ շուրջ 6.9%-ով։ 1000 խոշոր հարկատուների ցուցակը, ինչպես 2019-ին, 2020-ին ևս գլխավորում է Grand Tobacco ընկերությունը՝ 50 միլիարդ 671 միլիոն 32 հազար դրամ հարկով։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ընկերության վճարած հարկերը նվազել են 6 միլիարդ 378 միլիոն 445 հազար դրամով, կամ շուրջ 11.2%-ով։ Երկրորդ խոշոր հարկատուն Gazprom Armenia ընկերությունն է, վճարած 45 միլիարդ 548 միլիոն 610 հազար դրամ հարկով։ Նախորդ տարվա համեմատ նրանց վճարած հարկերը ավելացել են 1 միլիարդ 904 միլիոն 142 հազար դրամով, կամ շուրջ 4.4%-ով։ Երրորդ տեղում Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատն է, վճարած 41 միլիարդ 689 միլիոն 281 հազար դրամ հարկերով։ 2019-ի համեմատ ընկերության վճարած հարկերը էականորեն նվազել են, ավելի կոնկրետ 9 միլիարդ 670 միլիոն 584 հազար դրամով, կամ շուրջ 18.8%-ով։ Չորրորդ խոշոր հարկատուն Geopro Mining Gold ընկերությունն է, վճարած 23 միլիարդ 19 միլիոն 732 հազար դրամ հարկով։ 2019-ի համեմատ ընկերության վճարած հարկերը շեշտակի ավելացել են 9 միլիարդ 354 միլիոն 388 հազար դրամով, կամ շուրջ 68.5%-ով։ 2020-ի 5-րդ խոշոր հարկատուն International Massis Tabak ընկերությունն է, վճարած 18 միլիարդ 794 միլիոն 418 հազար դրամ հարկով։ Նախորդ տարվա համեմատ այս ընկերության վճարած հարկերը ևս նվազել են 428 միլիոն 853 հազար դրամով, կամ շուրջ 2.2%-ով։ 5-րդ հարկատուին հաջորդում է CPS Oil ընկերությունը, վճարած 17 միլիարդ 997 միլիոն 998 հազար դրամ հարկով։ Բարսեղ Բեգլարյանին պատկանող Flash ընկերությունը վճարած 16 միլիարդ 81 միլիոն 319 հազար դրամ հարկով։ 2019-ի համեմատ Բեգլարյանի ընկերության վճարած հարկերը ավելացել է 99 միլիոն 213 հազար դրամով, կամ շուրջ 0.6%-ով։ 8-րդ խոշոր հարկատուն Philip Morris Armenia ընկերությունն է, վճարած 15 միլիարդ 223 միլիոն 861 հազար դրամ հարկով։ Նրանց վճարած հարկերը ավելացել են 1 միլիարդ 523 միլիոն 503 հազար դրամով, կամ 11.1%-ով։ Հայաստանի 9-րդ խոշոր հարկատուն GAT Armenia ընկերությունն է, վճարած 14 միլիարդ 706 միլիոն 991 հազար դրամ հարկով։ Ընկերության վճարած հարկերը նվազել են 1 միլիարդ 734 միլիոն 145 հազար դրամով, կամ 11.8%-ով։ խոշոր հարկատուների տասնյակը եզրափակում է MTS Հայաստան ընկերությունը, վճարած 13 միլիարդ 14 միլիոն 380 հազար դրամ հարկով։ 2019-ի համեմատ MTS Հայաստան վճարած հարկերը ավելացել են 3 միլիարդ 25 միլիոն 673 հազար դրամով, կամ 30.3%-ով։ Տնտեսագետ Մովսես Արիստակեսյանի խոսքերով, 1000 խոշոր հարկատուների հրապարակված ցանկը առաջին տասնյակը լավագույնս բնութագրում է մեր տնտեսության դիվերսիֆիկացիան կառուցվածքը։ Սրանից պարզ երևում է, որ մեր երկրի տնտեսությունը հիմնված է հիմնականում բնական մենաշնորներ ունեցող կազմակերպություններով, վարկային կազմակերպություններով և որոշակի առևտուրը իրականացնող կ
կազմակերպությունները, որոնք շուկայում գերիշխող դիրք ունեն։ Բացառություն է կազմում միայն Grand Tobacco-ն, որը իրոք ազգային բրենդ է դարձել, որը ողջունելի է։ Այդ ընկերությունը վերջնական արտադրանք է թողարկում, բայց դա հուսալի չէ տնտեսության համար։ Ես կարծում եմ, որ 1000 խոշորների մեջ պետք է լինեն խոշոր այլ արտադրաբերական գործարաններ, որոնք իրենց վերջնական արտադրանքն են ստեղծում, եւ ոչ թե հանքահումքային արտադրանք։ Մեր հարստությունն են արտահանում դուրս, ինչպես օրինակ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը։ Եթե նայում ես նման ընկերությունների ստեղծած նոր արժեքը, շատ քիչ է։ Նրանց շահութահարկը ու եկամուտային հարկը շատ քիչ է։ Հանք արտունաբերող ընկերությունները աշխատում են ոչ թափանցիկ, եւ հետեւաբար շատ տխուր է 1000 խոշոր հարկատուների ցանկը, ասաց Արիստակեսյանը, հավելելով, որ իր համար զարմանալի է, որ առաջին տասնյակում չկան երբեմնի հարկային օլիգարխները։ Ես զարմացա, որ առաջին տասնյակից առհասարակ դուրս է եկել Ալեքս Հոլդինգը, որը բիզնեսի բաժանում է կատարել հարկային պարտավորություններից խուսափելու համար։ Խոշոր հարկատուների ցանկում սկզբնամասերում չի երևում նաև մուլտիգրուպ կազմակերպությունը։ Սա ցույց է տալիս, որ քրեա օլիգարխիկ համակարգի նախկին գեներալները, օլիգարխները թաքցնում են իրենց հարկերը, օգտվելով հարկային ռեժիմների տված հնարավորություններից։ Վաճառում են, բաժանում են բիզնեսները, վերաձևակերպում են, նոր ընկերություններ են ստեղծում, որ խուսափեն հարկեր վճարել պետական բյուջե, ընդգծեց տնտեսագետը, ավելացնելով, որ այս ամենին իհարկե նպաստեց վարչապետի այն հայտարարությունը, թե Հայաստանում օլիգարխներ չկան, կամ խոշոր սեփականատերեր։ Դա քաղաքական հայտարարություն է եւ թեև տվեց քրեա օլիգարխիկ համակարգի կայսրությանը։ Եվ ես կարծում եմ, որ Հայաստանում քրեա օլիգարխիկ համակարգ կա։ Նրանք գործում են եւ իրենց ազդեցությունն են թողնում տնտեսական համակարգի վրա։ Ամեն դեպքում մեր զրուցակցի խոսքերով վճարված հարկերի անկումը պայմանավորված է մի քանի գործոններով, որոնցից առաջինը բնականաբար համավարակն է ապա պատերազմը, իսկ երրորդ պատճառը կառավարության կողմից տնտեսության վարման թույլ կարողությունները, որը այդպես էլ հնարավոր չեղավ տնտեսական կառավարման այնպիսի համակարգ ստեղծել, որ նման պատկեր չլիներ։ Փոխարենը երկրի տնտեսությունը կառավարվեց, իրավիճակային գերակայությունները դարձան, գյուղատնտեսական հումքի մշակումը եւ մի քանի այլ ուղղություններ, որոնք էլ այսօր հանգեցրին այս իրավիճակին։ Մինչդեռ պետք է տնտեսության զարգացման հստակ տեսլական լիներ, որի դեպքում անգամ համավարակի պատերազմի գործոնների պարագայում երկրի տնտեսական վիճակը այսօր այլ կլիներ, ասաց Արիստակեսյանը։ Տնտեսագետը նկատեց, որ պեզի հաջորդ տարի էլ նման տխուր պատկեր չարձանագրվի, հարկավոր է, որ պեզի հարկային օրենսգիրքը ամբողջությամբ փոխվի, ընդունվի ամբողջությամբ նոր հարկային օրենսգիրք, քանի որ գործողը ընդհանրապես չի նպաստում բիզնեսի զարգացմանը։ Հակառակը, տարբեր ծողանքների միջոցով փորձ է արվում բիզնեսին ամեն կերպ ճնշել։ Ընդ որում, հարկային բարեփոխումներից առաջ պետք է մտածել երկրի տնտեսական զարգացման նորմալ ռազմավարություն ունենալու մասին, որպեսզի տնտեսության զարգացման գերակայության չհամարվի զբոսաշրջությունը։ Պետք է գերակայություն համարվել արդյունաբերության այն ճյուղերը, որոնց դեպքում կարող ենք ներդրումներ ունենալ, եզրապակեց Արիստակեսյանը։